Արջի որսն արգելված է ամբողջ հանրապետության տարածքում և տարվա բոլոր եղանակներին։ Բայց ոստիկանության Եղեգնաձորի բաժնում օպերատիվ տեղեկություններ ստացվեցին հենց այդ թեմայով։ Քրեական հետախույզներն անցան տվյալների իրացմանը և նոյեմբերի 16-ին գնացին խուզարկության Քարագլուխ գյուղ, Դավիթ Հայրապետյանի տուն։ Խուզարկությունը դեռ չէին սկսել, երբ Հայրապետյանը կամավոր ներկայացրեց մեկ միավոր ողորկափող որսորդական հրացան, իսկ խուզարկության բանաստագումից հայտնաբերվեցին արջի գլուխ և թաթեր։ Դավիթ Հայրապետյանը շտապեց հայտնել, որ դրանք իրենն են, իսկ ոստիկանները խուզարկություն կատարեցին նաև հարևանի տանը։ Զարզան Զորաբյանն էլ որոշեց առաջընկնել և իրավապահներին ներկայացրեց մեկ հատ երկաթե թագարդ, նաև 4 հատ 1 մետրանոց մետաղալար, մետաղյա օղեր ու մալուխ, որոնցով, ինչպես ինքն էր ասում, թակարդ են սարքում։ Հարևանները որոշենք, որ այդ հապարոշաներ պետի խեփենք, որպես զենք չունենալու պատճառով, բռնենք տարոս տրենք, որ շներին բռնենք, սատկեսնենք։ Տարոս ենք տրի, պատահմամբ մետ արջենք է։ Փուչուր մի հատ, ասենք, կլին մի տարեկան քոթոթ հանգի։ Ընգե հետո ընգեց առի հետև, մենք չենք նկատել։ Հետո իրենց ասելով գտել էին արդեն նեխող կենթանուն ու հարևանը գլուխն ու թաթերը վերցրել էր որպես զարդարանք, կատարվում է քննություն։ Ըստ Հայաստանի Հանրապետության ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի նոյեմբերի 29-ից դեկտեմբերի 2-ն ընկած ժամանակահատվածում Հանրապետությունում արձանագրված ավազակային հարձակման 2 դեպքից բացահայտվել է 1-ը, կողոպուտի 2 դեպքից 1-ը, մարմնական վնասվածք հասցնելու 26, խուլիգանության 1, խարդախության 4 դեպքերն էլ բացահայտվել են, բացահայտվել է գողության 14 դեպք։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է գողության 5, մարմնական վնասվածք հասցնելու 3, սպանության փորձի, խուլիգանության և խարդախության 1-ական դեպք։ Անցած 3 օրերի ընթացքում Հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 29 պատահար, 1 մարդ զոհվել է, 37-ը ստացել տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ Հայաստանի Հանրապետության ոստիկանության պետի հանձնարարական պահանջի շրջանակներում ճանապարհային ոստիկանությունը շարունակում է ուժեղացված ծառայությունը Երևան մտնող ճանապարհահատվածներում և մայրաքաղաքում։ Ճանապարհային ոստիկանության առաջին սպայական գումարտակի աշխատակիցները նոյեմբերի 25-ից դեկտեմբերի 1-ը ճանապարհային ոստիկանության հատուկ պահպանվող տարածք են տեղափոխել 78 տրանսպորտային միջոց, 21 վարորդ մեքենան վարել էր ոչ ստավ վիճակում, 56-ը առանց համապատասխան փաստաթղթերի։ Վարչական իրավախախտման արձանագրություն է կազմվել 23 վարորդի նկատմամբ, որոնք երթևեկության ընթացքում ծխել են։ Անչափահասների հոգևոր դաստիարակության աջակցելու միտումն ուներ նոյեմբերի 29-ին ոստիկանության Երևան քաղաքի վարչության, Նոր-Նորքի և Մաշտոցի բաժինների անչափահասների գործերով բաժանմունքների ծառայողների կողմից կազմակերպված տարբեր վարչական շրջաններում բնակվող անչափահասների այցելությունը Մայրաթոր Սուրբ Էջմիածին։ Հոգևոր երկվությունն ու դավանանքի մասնատվածությունը մեր օրերի հիմնախնդիրներից են։ Հարկավոր է սերտացնել կապը բազմադարյա եկեղեցու և Տակավին նոր կյանք մտնող սերնդի միջև, ստել նրանց հոգևոր ճիշտ դասյարակություն ստանալու։ Հարկավոր է սեր ու հավատարմություն սերմանել ազգային դավանանքի նկատմամբ, զերծ պահելով նրանց աղանդավորական բազմատեսակ շարժումներից։ Ահա սրանք էին միջոցառման առաջնային նպատակները։ Անչափահասները եղան եկեղեցու թանգարանում, ծանոթացան առաջին քրիստոնեական տաճարի պատմությանն ու արժեքավոր հուշանմուշներին, հնչեցրեցին հարցեր, ստանալով բավարար պատասխաններ։ Սա իր բնույթով յուրօրինակ նախաձեռնություն էր և խոնարհում աստծո որդու մեզ ավանդված պատգամին, ճշմարիտ, ճշմարիտ եմ ասում ձեզ, մինչև մանուկներին չնմանվեք, երկնքի արքայություն չեք մտնելու։